Թուրքիան շարունակում է մնալ ռազմավարական դաշնակից։ Թուրքական ախորժակը բավական մեծ է եւ հեռանկարային։ Այստեղ պետք է հասկանալ ռուսական ռեսուրսները որքան կձգեն։ Միջնորդավորված թեկուզ բախման հավանականություն կա։ Ռուսները բավական նյարդայնացած են։ Հարաբերությունները իրարից հեռանալու միտում ունեն կամ առնվազն չմոտենալու միտում ունեն քան Ջերմանիայում։ Դա այսպես ասած պայթելու վտանգ իրենից ներկայացնում է։ Իրանցիները համարում են, որ այս տարածաշրջանում իրենք պատմականորեն եղել են գերտերություն եւ այսօր էլ պետք է լինեն գերտերություն։ Ռեալ սպառնալիքը կա, որ կարող է ռազմական վտանգ առաջանալ։ Դրանք լինելու են այսպես դուգաների միջոցով եւ այսպես, եթե դրանք միաժամանակ պայթեն, դա կլինի վատագույն սցենարի։ Աշխարհում մի պետություն կա, որը հստակորեն հայտարարեց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր համար կարմիր գիծ է, եւ դա Իրանն է։ Ղարաբաղի հարցի կարգավորման գոնե այս վիճակում կարգավորման վերաբերյալ որևէ ռազմավարական մոտեցում չկա, այսինքն վստահ եմ, որը մեկս չգիտենք, թե մեր իշխանությունը ինչ ա ուզում Ղարաբաղի հարցում։